հասարակական օգտագործման տարածքները հասարակության ձևից խլվում է։ Մի հատ լավ բար կար առաջ, ով է լսել վերջերս, ասում էին քաղաքավարի մարդը, քաղաք բարից, ով է մնացել քաղաքավարի, որտեղ քաղաք չկա, այս քաղաքը քաղաքավարի մարդ չի ծնի, չի դաստիարակի։ Աբովյան և Տերյան փողոցների միջև գյուղատնտեսական համալսարանի և ազգային գրադարանի հարևանությամբ գտնվող ուսանողական նախկին Հուկասյան այգին վերածվել է շինհրապարակի։ Այգու տարածքում Տերյան փողոցին հարող հատվածում ազգային գրադարանի դիմաց մեծ թափով ընթանում է շինարարություն։ Շինհրապարակների պարիսպներին փակցված ցուցանակների համաձայն իրականացվում են տվյալ վայրում եղած սրճարանների վերակառուցման աշխատանքներ։ Ոչ մի հացարահատում չկատարվել, ոչ մի հացարահատում չկատարվել։ Եղել են երկու ծառի խանգարումներ եւ արձանի, որոնք տեղափոխվել են ահավասիկ նրանք տնգված են։ Երևում է ու կանաչը արդեն ջրում է ու կանաչում է։ Մեկ, երկուս արձանն էլ եղել է տեղափոխվել, երկու ծառ են խանգարել, բայց մենք դրան ձեր չենք տվել, շրջանցել ենք, տեսնում եք, սրճարան ա եղել տեղում, ոչ կարածարը հատումել են։ Այս նույն տարածքում նույն սրճարանը գործել է։ Այն ժամանակ բան էր, զոնտիկներ էր սովորական, հովարներ էր։ Հիմա ֆունդամենտը գնացեք նայեք, քանի մետր է, 9 մետրանոց ֆունդամենտ է փորված։ Էլ չեմ ասում, որ բանն է, ընթերցասրահն է, որ աղմկոտ ոչ մի բան պետք չի, եթե գետնի տակ է, ի՞նչ տարբերություն, երրորդ մասում թո գետնի տակ սարքեն, ինչի՞ն այգին քանդում սարքում, սուտ է դա, գետնի տակ չի լինելու։ Ազգային գրադարանի ինքից է և հնարավոր է խանգարի երաշտությունը սրճարանի ընթերցողներին։ Այստեղ երաշտություն չի լինելու, սա ի՞նչ երաշտություն, չեմ ձգում։ Սրճարանա։ Հա սրճարանում երաշտություն միշտ լինում է, չէ՞։ Անզեն աչքով էլ ակնհայտ է, սակայն որ այժմ կառուցվող շինության մակերեսը և ծավալը դատելով արդեն իսկ փորված հիմքի մակերեսից գերազանցում են նախկինում եղած յոլկի պալկի կոչվող սրճարանի մակերեսն ու ծավալը։ Կառուցվող սրճարանի պատվիրատուի անունը շինհրապարակի պարսպին փակցված ծանուցման վրա նշված չէ։ Աշխեք Հարություն Հարությունյանն էլ հրաժարվեց հայտնել մեզ պատվիրատուի անունը։ Չորս բուհերով շրջապատված այս այգու ոչնչացմամբ մասնավորապես և Երևանի բնապահպանական տագնապալի իրավիճակով առհասարակ մտահոգ հասարակական կազմակերպությունները և սոցիալական ցանցի ակտիվիստները այսօր այգու վերադարձը թեմայով քննարկում էին հրավիրել։ Քննարկման իր մասնակցությունը հաստատել, բայց այդպես էլ չներկայացավ շինարարության թույլտվություն տրամադրած քաղաքապետարանի ներկայացուցիչը։ Քննարկմանը ներկա բնապահպանության նախարարության Երևանի տարածքային բաժնի ներկայացուցիչ Գառնիկ Մանուկյանն ասաց, թե նախարարությունը իզորու չէ ոչնչանել, քանի որ գնացել է խնդրի հետքերով և պարզել, որ փաստաթղթային բոլոր թույլտվությունները առկա են։ Բոլոր թղթերը, և թույլտվությունները, և նախագծերը, և գլխավոր հատակագիծը, ամեն ինչը, եթե դրանք բոլորը կան, մենք ոչ մի բան անել մենք չենք կարող։ Ո՞վ է դերում քաղաքապետարանը։ Քաղաքապետարանը նշում, քաղաքապետարանը ոչ մի բան առաջ չի կանգնում, նա հաշվի չի առնում, ոչ բնապահպանության նախարարություն, ոչ մի բան։ Ես եմ հողտերը, ես եմ տալիս եմ։ Մեկ օր առաջ քաղաքապետարանում էլի խոսել եմ Ավետ Մարտիրոսյանի հետ այդ հարցով։ Ասում եմ, մենք թույլ չենք տվեց Ավետը դրել, ու վերջ։ Այդ Ավետի բաժինը ձևական բաժինն է, ձևական բաժին, ես միշտ եմ ասել, այդ իսկ Մաքսապետյանը ձևական նստած մարդիկ է նրան։ Այն ակնհայտ է, նա կարծես Բեգլարյանի դեմ կանգնել է, ասում, գիտես ինչ կա, ես դեմ եմ այս տարածքին, որ տվել։ Մի վարկան մեկ թվում է։ Մենք 12 տարի ական առնվազն, հա, երևի, այդենց վազվզում ենք նախարարության և քաղաքապետարանի միջև, գնացել ենք նախարարություն, գնացել ենք քաղաքապետարան, ամեն մեկ ասում է, իմ ֆունկցիաները այսքանա ու ցույց են տալիս իրար, նախարարությունը ցույց են տալիս քաղաքապետարան, քաղաքապետարան ցույց են տալիս նախարարությունը, ընդեղ անընդհատ այդ հարցը հնչում էր ակադեմիայում, ասեք տերը ով է, բայց պատասխան չստացա։ Ասում են, որ վերևներից է, բայց ով է, չասեցի։ Հիմա դες քաղաքապետը ասենք այդ տարածքը տվեց։ Տարածքի կենտրոնը երկու հատ ծառ կա, բայց քաղաքապետը որ տալիս է դա։ Չի ասում, որ այս ծառերը ինքը պետք է լինի, սա ճակատագիրը։ Եթե դու թույլտվությունը տալիս, որ փոսը պետքա փորես, տեղափոխես, ասում ենք հախտը որ պետք է տանես այդ, բայց երկու ծառը ինքը պետք է լինի։ Մաքսապետյանը զանգեց, ասում է, ես խաբար չեմ։ Հիմա բնապահպան նախարարությունը ձեռները լվանում, հա, Երևանից, ես չեմ հասկանում։ Դուք։ Ես չեմ ասում, ո՞վ ասում նվազում։ Ես դատից բացի ուրիշ բան չեմ տեսնում։ Համաձայն եմ ասվածի հետ, ուրեմն հանրային բոլոր տարածքները արդեն դրանք փող աշխատելու միջոց է դարձել ու ինչի ես չեմ հասկանում, ինչի ենք վախենում ընդհանրապես ասել, որ նախարարություններ, քաղաքապետարաններ դա կոռուպցիայի մի հատ բուն է դարձել, ես չեմ հասկանում, ես քաղաքը վերջապես մերն է, թե ինչ որ մարդկանց համար ինչ որ փող աշխատելու ձև է։
Եվ ակնհայտ, ասենք, քաշինարությունն է տեղի ունենում այն վայրում, այն կանաչի վրա, որտեղ ոչ մի չափանիշով թույլատրված չի։ Մենք ինչ ենք խոսում հիմա ծառերի քանակից, եթե այդ վայրում ընդհանրապես բետոն չի կարելի այդ կանաչի վրա անել, թույլատրել ընդհանրապես։